Ողջույն, ձեզ հետ Արտակ Հարությունյանն է, Smartforge Digital Marketing Academy-ից և այսօր կխոսենք copywriting-ից, digital copywriting-ից, ինչպես գրել վաճառող, ռեալ վաճառող տեքստեր և, այսպես ասած, 7 live hack կներկայացնեմ, ես գրի եմ առել և փորձեմ ձեզ ներկայացնել։ Համար առաջին live hack-ը, ստեղծեք անձնականացված տեքստեր։ Այսինքն, տեքստը պետք է անձնականացվի, որպեսզի կարդացողը հասկանա, որ հենց իրեն է վերաբերվում տվյալ բովանդակությունը։ Օրինակ, եթե հասկանաք հաճախորդի խնդիրները, ապա հնարավոր է ստեղծել ճիշտ առաջարկ, օրինակ, այսպիսի նախադասություն, հա, կարծես թե ամեն ինչ նորմալ է, հա, բայց եթե դուք ռեալ հասկանաք ձեր հաճախորդի խնդիրները, ապա կարող եք ստեղծել ճիշտ առաջարկ ձեր հաճախորդների համար։ Զգացիք տարբերությունը, այսինքն ամեն պահ մենք փորձում ենք ֆիքսել և ցույց տալ հաճախորդի կարևորությունը տվյալ մարդու համար։ Սա առաջին։ Երկրորդ, դրական նախածանցներ, դրական բովանդակություն կամ բացասական նախածանցների բացակայություն։ Երբեք տեքստի մեջ աշխատեք չօգտագործել, ես էլ օգտագործեցի։ Տեքստի մեջ միշտ օգտագործեք բառեր, որոնք ձևավորվում են դրական ենթատեքստով։ Չ, ապ, դժ, ան նախածանցներից աշխատեք զերծ մնալ։ Իրականում ենթագիտակցորեն մարդու մոտ տվյալ նախածանցները ստեղծում են, այսպես ասած, վանողական մոտեցումներ և դժվար է լինում մարդուն կարողանալ համոզել ինչ-որ բան վաճառել։ Կապող բառեր, լայֆհակ համար 3, կապող բառեր, օգտագործեք կապող բառեր։ Եթե դուք կարդաք այս տեքստը, ապա հնարավոր է դուք հասնեք հաջողության։ Եթե դուք դիտեք այս տեսանյութը, ապա ձեզ հնարավորություն կստեղծվի եւ այլն եւ այլն։ Եթե ապա, բայց եւ այնպես, այնուամենայնիվ, կապող բառերը ամենքեր փորձում են երկու իրարից տարբեր մտքեր փորձել շաղախեր համատեղել, որպեսզի կարողանանք հնարավորինս լավ եւ դրական ցույց տալ մարդուն, թե ինչ է հնարավոր անել, հա։ Նմանատիպ բառերի բացակայություն, պարզ հասարակ օրինակ, առաջարկում եմ առաջարկել առաջարկություններ, լավ է։ Ոմանք ասեն այո, բայց ես դեմ եմ, կտրականապես դեմ եմ նման տիպի բովանդակությանը, օրինակ ես դուրս եմ բերել այսպիսի բան, առաջարկում եմ կարծիքներ հայտնել խնդրի լուծման հարցում, կարծես թե երկար է, բայց ամեն դեպքում առաջարկում եմ առաջարկել առաջարկություններ չի, հա, շատ օգտագործեք նմանություններ և մետաֆորաներ։ Ինչի համար, որովհետև սովորաբար մարդու պատկերացումները, մարդու կալումները սահմանափակ է և երբ որ օգտագործում եք նմանություններ և կոնկրետ պրոցեսը նմանացնում եք ինչ-որ բանի, այդ ժամանակ մարդը ավելի հեշտ և ավելի արագ է ընկալում ձեր ներկայացրածը, մոտարապես որպեսզի պատկերացնեք, թե ինչի մասին է խոսքը կամ ինչ էի ուզում ասել այս կետով, հա, հինգերորդ կետով, դրա համար պետք է պարզապես պատկերացնել, թե ինչքան դժվար է արագ գնացող գնացքից ցատկել, որովհետև դուք ունեք արագություն և այդ արագ գնացող գնացքից ցատկելու դեպքում դուք դեռևս իներցիայի որոշակի ժամանակ գլորվելու եք։ Նմանություն, կոնկրետացումը շատ կարևոր է, իրականում կոնկրետացումը նաև գալիս է բիզնես պրոցեսներից, բայց օրինակ, թողեք ձեր հեռուստահամարը և մեր հաճախորդները կապնվեն ձեզ, և մեր օպերատորները կապնվեն ձեզ հետ, լավ է, ոգևորված եք, ես անձամբ չէ, բայց ձեր կոնտակտները թողելուց հետո մեր օպերատորը 24 րոպեիվան հասկում կապնվի ձեզ հետ։ Լավ է, գնաց, և մի հետաքրքիր բան, վերջին մի քանի օրվա ընթացքում մի քանի հետաքրքիր նյութեր կարդացի copywriting-ի մասին, digital copywriting-ի մասին, և մի հետաքրքիր փաստի հանդիպեցի, բաս Սումոյի վերջին տարվա հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ
մարդիկ ավելի դրական են տրամադրում և ավելի շուտ են ռեակցիա տալիս այն բոլոր թեմաներին, այն բոլոր գլխագրերին, այն բոլոր վերնագրերին, որոնց մեջ թվարկող թիվը կենտ թիվ է։ Չգիտեմ ինչ է այդպես, բայց ես հիշեցնեմ, որ ես 7 life hack էի հանել ձեզ համար, որպեսզի դուք կարողանաք ավելի լավացնեք ձեր բովանդակությունը, հա։ Մի անգամ էլ կրկնենք digital copywriting-ի 7 ամենակարևոր, ամենահետաքրքիր և ամենակիրառական որոք, որ հենց այսօր դուք կարող եք օգտագործել ձեր տեքստեր գրելու մեջ և իհարկե կարողանաք ավելի շատ ապրանք վաճառել հենց ձեր հաճախորդների համար, հա։ Ուրեմն ամենաառաջինը անձնականացրեք, երկրորդը դրական ենթատեքստ տվեք անպայման, երրորդը կապող բառեր օգտագործեք, որովհետև կապող բառերը առավել քան օգտակար են այն առումով, որ ստեղծում են մտքերի փոխ կապակցվածություն և երկու տարբեր մտքեր հնարավոր է ռեալ կապելով իրար ստանալ հետաքրքիր և պետական բովանդակություն, հա։ Աշխատեք, խուսափեք նույն տեքստի մեջ նմանատիպ բառեր, նույն պարբերության մեջ նմանատիպ բառերը քիչ օգտագործել։ Հիմնականում փորձեք նկարագրել այլ բառերով, որպեսզի մարդուն չթվա, թե անընդհատ կրկնվում է նույն բովանդակությունը։ Օգտագործեք նմանություններ և մետաֆորաներ։ Ցույց տվեք, թե ինչքան հեշտ կարելի է մութ սենյակում գտնել սև կատուն։ Եվ կոնկրետացրեք, թե ինչ խնդիր լուծեցիք, կոնկրետացրեք, թե ինչ արեցիք, կոնկրետացրեք, թե ինչ եք պատրաստվում անել, կոնկրետացրեք ժամով, տեղով, գործողությամբ, ամեն ինչով, հնարավոր ամեն ինչով, որովհետև մարդիկ սիրում են կոնկրետացում։ Եվ մի մոռացեք, որ ձեզ ներկայացնում էի 7 lifehack digital copywriting-ի մասին, և 7-ը կենտ թիվ է, իսկ կենտ թվերը ավելի հեշտ և ավելի դրական են գնահատվում։ Եթե հավանեցիք այս տեսանյութը, ապա ցանկալի է, որ տեսանյութի տակը եղած լայքի և, այսպես ասած, բութի սեղմակով ձեր կարծիքը արտահայտեք, եթե համաձայն չեք, իսկ այդպիսի կարծիք նույնպես հնարավոր է, անպայման դրա մասին գրեք, փորձենք միասին շփվել և հասկանալ ինչի հետ համաձայն չեք, և միգուցե իսկապես ես, այսպես ասած, ճիշտ բաներ չեմ ասում։ Այնպես որ անպայման արձագանքեք և տարածեք և օգտագործեք այդ բոլոր լայֆհաքերը, որոնք որ փորձելու են ձեզ տրամադրել։ Ձեզ հետ արտակներ, շնորհակալություն, շատ ժպտացեք, առողջ եղեք, հաջողություն։